Դմիտրի Մկրտումյանը, ով ժամանել է Ուկրաինայի Օդեսա քաղաքից, ցանկանում էր Տաթևի վանքում հանդիպել Սահակ Վարդապետ Շաքարյանի, ով վերջերս աչքի էր ընկել մի տեսանյութում, որտեղ վիճում էր հայուհու հետ։ Մտնելով Տաթևի վանք, նա հանդիպեց իրական քրիստոնեական արժեքներ կրող Տեր Միքայելին։ Այո, դա մեծ ուրախություն էր հանդիպել Տեր Միքայելին եկեղեցու բակում, քանի որ Դմիտրին մտածում էր Տաթևի վանքը առաջնորդում է Վարդապետ Շաքարյանը։ Շփումների արդյունքում պարզ դարձավ, որ Գարեգին Բ-ի իմացությամբ նա դեռ շարունակում է մնալ Տաթևի վանքում, և հեռացման հրամանը դեռ ստորագրված չէ։ Իմանալով Տեր Միքայելի բարիությունը և հավատարմությունը եկեղեցուն հավատքին, Դմիտրին չէր կարող նրան քննադատել և ասել, թե ինչու է նա Գարեգինի հանդեպ թուլություն ցուցաբերում։ Մենք համոզված ենք, որ եթե անգամ Գարեգինին հաջողվի նրան հեռացնել Տաթևի վանքից, նա միևնույն է մնալու է հավատարիմ եկեղեցուն և կրոնին։ Ես եկել եմ ձեզ տեսնեմ և իմանամ, թե ինչ է կատարվել իրականում, ասում է Դմիտրին Տեր Միքայելին, Տեր Միքայելը տեղեկանալով Դմիտրիի պատմությունից։ Իսկ պատմությունը հետևյալն է. Նրա հայրը կառուցել է Օդեսա համայնքում հայկական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, և նրա հոր մահվանից հետո Գարեգինը եկեղեցին վերցրել է իր վերահսկողության տակ։ Տեր Միքայելը օրհնեց Դմիտրիին։ Դմիտրին ասում է, տեսնելով Տեր Միքայելի անսահման սերը եկեղեցու և հավատքի հանդեպ, մենք մեզ պարտավորված ենք զգում թույլ չտալ Գարեգինին նրան հեռացնել Տաթևի վանքից։ Գարեգին Բ, տես թե ինչպես է ժողովուրդը ընդունում Տեր Միքայելին, քո մասին երբեք այդպես չեն արտահայտվի։ Մինչև ստեղ գալս, գյուղ գալս, Տաթև գալս, հավատում էի ոգևորականների հանդեպ, ես իրա հետ շփվելուց հետո արդեն զգացել եմ, որ գոյություն ունի ինձ մարդ, որ կարելի է հավատալ, որ ինքը լրիվ նվիրված, հավատացյալ մարդ է, ինքը իրան ոսկը չի երիկում, որ իրա մասին արտահայտում։ Այ այդ կարգերի, որ ասենք, երբ որ նեղն ես, երբ որ բան չի, ասենք, գնում ես իրա օրհնությունը ստանում ես, ոնց բացատրեմ, շատ մեծ հանգստություն ա գալիս, քո հոգու վրա մեծ հանգստություն ա գալիս, ու տամենակ ես չեմ ասում, էլի, դա ասենք արտասահմանից, Ռուսաստանից քանի անգամ են եկել, զուտ մենակ Տեր Միքայելի համար։ Մելիքսիթյան Արշալույս Տաթև գյուղի բնակչուհի, ներկայացնում են Տեր Միքայելին որպես բարեազնավորություն, ժողովրդին հասնող, շատ սիրում ու ընդունում եք մեկ իրան, իրոք որ մեծատառող մարդ։ Որպես դրական մարդ, ինքը մեծատառող մարդ, մեր գյուղում ամեն առաջին տեղը, որ ինքը ունի, մեզ համար իր մոտ, եթե նեղված ես լինում, ինչ որ իրանից զորություն ունի, որ կարողանում ենք հետ այդ բանից հանի։ Ես իմ տեսակ, իմ ինձ հետ, որ ասեք իր մոտ ինչ որ ջերմություն կա, այդքան իր մասի մենակ մենք կարակ դրական բաներ ասեք, բացական ոչ բան չենք կարող ասել, մենակ դրական, մենք շատ սիրում ենք իրան, հարգում և մենակ իրան ընդունում։ Տարիներ շարունակ, ես ասենք 12 տարի աստեղ եմ բնակվում, տարիներ շարունակ մարդիկ գալիս են, հարսանիք կլիներ, կնում կլիներ, իրանք իրա օրհնությունն են ուզում անպայման ստացած լինել, Հայր Միքայելի օրհնությունն են ուզում ստացած լինել, ասենք, եթե գույություն ունի մի հատ սուրբ մարդ, հոգևորական, որ կարելի է հավատալ, դա մեր Տեր Միքայելն է։ Շնորհակալություն։ Մենք նաև մարդկանց հարցրեցինք Վարդապետ Շաքարյանի մասին, մարդիկ պարզապես զզվանքով էին լսում նրա անունը, ինչպես վերաբերվենք այս եկեղեցականին, այս տեսանյութը տեսնելուց հետո։ Ես երդվում եմ, ես եկել եմ այստեղ, գիտեք, վերջի անգամ եկել եմ երևի 19 թվականին, ինքը ինձ, ես իրան առաջի անգամ եմ տենում, հասկանում եք, եթե ինքը չի շփոթում ինձ, ես իրան առաջի անգամ եմ տենում։ Ներողություն, շնորհակալություն, Հասմիկ։ Լեք ներողություն, դուք Հայր Սուրբ Հանրապետ, առաջ անգամ ես ձեզ տեսնում, դուք ինձ ստեղ տեսել եք, որտեղ սուտ եք խոսում, ներողություն եմ խնդրում, դուք հիմա հայտարարություն եք անում, որ ես բանսարքով, ես պատահական եմ այստեղ հայտնվել, հիմա դուք պետք է ձեզ ասում եք Հայր Սուրբ, ես ոնց ձեզ սուրբ ընկալեմ, եթե դուք սուտ եք խոսում։ Ես չեմ ասում դու ինձ սուրբ ընկալի, դու ինչ ես ուզում մեզանից։ Ես ձեզնից բան չեմ ուզում, ընդամենը որպես վարչապետի հայոց լեզուն, հայերենը սիրում է, որ ինչպես խոսեն, քնքուշ գեղեցիկ։
Վերադառնալով Տաթևի վանք այցելությանը, Դմիտրին հրապարակայնորեն խոստացավ, որ Տաթևի վանքից Տեր Միքայելը երբեք չի հեռացվելու։ Մարդիկ ողջունեցին նրան եւ ասացին, որ ի պաշտպանություն Տեր Միքայելի նրանք եւս կկանգնեն ձեր կողքին եւ կաջակցեն ձեզ։ Եվ ոչ միայն Տեր Միքայելի, այլ նաեւ եկեղեցու եւ կրոնի։ Դմիտրին չի պատրաստվում կանգառնել, ինչքան էլ որ նա հանդիպում է դժվարությունների։ Ցավոք սրտին նրա շրջապատում կան մարդիկ, որ քարկոծում են նրան եւ ստեղծում բազմաթիվ պրոբլեմներ։ Բայց նա պատրաստ է գնալ միջև վերջ, թե կուզ մենակ, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։